մենք պետք է խոսենք այսպես թե այնպես մենք պետք է խոսենք հաղթանակած Էրդողանի մասին։ Հաղթանակած Էրդողանի մասին ստացված հեղաշրջման փորձից հետո եւ արդեն իրավականորեն ամրագրված հաղթանակած Էրդողանի մասին Թուրքիայում։ Իհարկե արդեն որոշակի շեշտադրումներ կլինեն ուժային երդերությունների հետ հարաբերություններում, կտրուկ փոփոխություններ իհարկե սպասել չեմ կարծում նրանց այդ հարաբերություններում, Միացյալ Նահանգներ, Ռուսաստան, բայց որոշակի շեշտադրումների փոփոխություն, որոշակի դիրքորոշումների հստակեցում ախոս կնկատեմ։ Ինչեմ ասում, կտրուկ փոփոխություններ չեն լինի, որովհետև դեռևս Թուրքիան ունի չլուծված խնդիրներ ներսում, Թուրքիան ունի չլուծված խնդիրներ իր հարակից տարածաշրջաններում եւ այս երկրների հետ հարաբերությունների վատթարացումը միայն ի վնասք աշխատի են ծրագրերին, որոնք որ փորձում էի կատարածել Թուրքիան տարածաշրջանում։ Այսպես որ կտրուկ փոփոխություններ նրանց հետ հարաբերություններում չեն լինի, արդեն մեսիջներ կան, որ Թրամփն է ողջունել եւ այլն, բայց որոշակի ակտիվություն, հատկապես դա նկատվեց հենց ես արդեն նշեցի հեղաշրջման փորձից հետո, չհաջողված նման անկախատեսելի, հա, այսինքն ինքնուրույն գործողություններ վարկակից մենք կնկատենք Թուրքիայի կողմից։ Չի կարող Թուրքիան անտարբեր մնալ այն, ինչ տեղի ունենում Սիրիայում, հատկապես քրդական հատվածներում։ Դա չի կարողակի։ Իսկ սահմանադրական բարոփեխումներն անցած եւ նախագահականի կառավարման մոդելին կողմ քվեարկած այդ ամբողջ ռեսուրսով, հաղթանակած ասելիքյան ռեսուրսով, Էդողանը չի կարող անտարբեր մնալ հենց Սիրիայում եւ Իրաքում քրդերի հետ կապված գործողություններին։ Ինչպես որ մենք կնկատենք մոտ ապագայում ակտիվություն։ Ռուսաստանի հետ կարծում եմ հարաբերությունները այս պահին դեռևս այդ վայրի վերիներով չեն ընթանա։ Փորձեմ ֆիքսել այն, ինչ որ ունեմ։ Այսինքն ճիշտ է, որոշակի լարվածություն կա հատկապես իրական ակամարության հետ կապված, բայց ակնհայտ էր, որ վերջին ժամանակաշրջանում նկատում էր դիրքերի համաձայնեցվածություն, գործողությունների համաձայնեցվածություն եւ դա նաեւ ֆիքսվեց հենց այն Եռակողմ հարաբերություններում եւ հանդիպումներում, որոնք որ տեղի ունենում Անկարա, Մոսկվա, Թեհրան այդ ձևաչափով։ Եվ այստեղ իհարկե որոշակի համաձայնեցվածություն կա եւ դա կպահպանվի նաեւ Սիրիայում։ Չնայած այս հրթիռակոծությունը, որը ըստեղության Թուրքիան ողջունեց, հա, Ամերիկյան Միացյալ Նահանգների կողմից իրականացված, բայց հատկապես Սիրիայի ներսում ցամաքային գործողությունների տեսքով Թուրքիան դադարեցրեց առժամանակ այդ ակտիվությունը, դա պայմանավորվել է սահմանադրական բարեփոխումների իրականացման հետ, բայց դա նաև որոշակի հաշվարկների հետ է կապված, որը որ Թուրքիան որոշակի վերապահումներով սպասի եւ իրականացնի Սիրիայում եւ հատկապես Իրաքում։ Ես կարծում եմ Իրաքում էլ քրդական ակտիվությունը չի կարող անտարբեր թողնել ներկայիս թուրքական իշխանություններին եւ այդ մասին նաեւ հայտարարություններ կան, այսինքն Եփրատի վահան հրճակված գործողությունները, գործողությունների մի շրջափուլ մենք կտեսնենք նաեւ Իրաքում։ Ես փորձեմ գուշակել, որ հավանաբար դա կարող է չլինել ռազմական ակտիվ ինչ որ գործողության տեսքով, հա, այսինքն թուրքական զինուժը ներխուժի Իրաք եւ փորձի ինչ որ հարցեր լուծել, բայց դա ինչպես որ հիմա նկատվում է արդեն Սիրիայում, դա կարող է լինել տեղի էթնոդավանական փոքրամասնությունների հետ, արաբական սունիական ցեղերի հետ աշխատանքների տեսքով, քրդերի դեմ նրանց լարելու, թուրքոմանների դիրքերը ուժեղացնելու, ինչպես Սիրիայում, այնպես Իրաքում, եւ նման ինչ որ ձևաչափով գործողությունների տեսքով նկարում տեսնել։